առաջև դրված էր խնդիր, որ կարողանանք հայկական ուտեստները յուրովի մատուցել։ Իդեպ ասեմ, որ կապչունի խոհանոց, թե նորաձևություն երկուսն էլ արվեստ են, եւ այսօր նույնիսկ խոհանոցը այնքան է զարգացել, որ ամեն ինչը մատուցվում է որպես արվեստ, ոչ թե ուղղակի սնունդ, որով մարդ պետք է սնվի։ Դրա համար շատ հետաքրքիր միտքեր, շատ հետաքրքիր գաղափարեր փորձել ենք, ինչքան հնարավոր է հարմարավետության տունը փորձել է, ինչքան հնարավոր է ջանք թափենք, որ կարողանանք շատ մոտենանք ֆակտուրաներով կտորի մշակման։ Այդ դուք կտեսնեք լավաշը, որը բնական կտորները ամբողջական վառել ենք, որ ստանանք հենց այդ թոնրի լավաշի էֆեկտները, ժենգյալով հացը։ Այսօր ցուցադրվելու են 42 զգեստ, ուտեստներին անդրադարձել ենք 11 լուքով, մնացածը պահել ենք նորաձևության միտումներին համապատասխան, որ ինքը ավելի հետաքրքիր լինի մարդկանց համար, ամեն մի ուտեստը լինի ինչպիսի յուրահատուկ վիխատ, ոնց ասած։Առաջին մասը դա վերաբերում էր բարձրակարգ սպասարկմանը, հագուստները ներկայանում էին այդ տարբերակով։ Երկրորդ հատվածում ներկայացնում էին հայկական խոհանոցի ճանաչված եւ սիրված ուտեստներ՝ ղափամախ, ուրջին, ժինգելով հաց, ավերուկով աղցան եւ այլն։ Իսկ երրորդ հատվածում արդեն այն հագուստները, որով պետք է ներկայանալ իսկական բարձրակարգ սպասարկում ունեցող ռեստորանում։